Ժողովուրդ ջան, բարևներ, դուք գտնվում եք Մոթե TV ալիքում, այսօր ես խաղալու եմ FK Mobile, բայց ես ինչ ուզում ասի։ Այսօր ես ջնջել էի ես այն FK Mobile-ը, բայց հետո հետ քաշեցու ու եկեք նոր update ա եղել, եկեք ամեն ինչ ուսումնասիրենք, Արգետինա ընտրենք կամ էս ինչա։ Հələ եկեք էսի անենք ու Արգետինա։ Տեսնենք էս ինչերն են արել։ Հերթով մտնելու ենք ստեղ։ Live over-ը ինչ ա ստեղ, եկեք ուսումնասիրենք, էլի ես նոր եմ դե քաշել, այդ գիտեք, և ստեղ մեզ լավ բաներ կարա տա, նվեր ա տալի նույնիսկ սկսա մեզ, էս աչոկներից տվեց, նվերը տվեց։ Հիմա եկեք հասկանանք, թե որտեղից ենք, որն ենք առնում, կամ լավ, եկեք էսի պահենք, որպես լավ բան էլի։ Հələ տեսնենք, էս ինչեր են ավելացրել։ Ես էսի չգիտեմ ոնց ա եղել, բայց ավայ ուր է մտնում։ Ու ստեղ երևի չգիտեմ ինչ ա։ Եկեք մի հատ խաղանք, ժողովուրդ ջան։ Մի խաղ խաղանք։ Հեյ, այն ի՞նչ ա։ Եկեք էսի ուսումնասիրենք, չգիտեմ։ Հա, լավ, էսի, եսի մի չէ, եկեք, ժողովուրդ ջան, խաղը սկսենք։ Արգենտինա ու Ֆրանսիա, հա, էս խաղն ա։ Ու ժողովուրդ ջան, մեր էս առաջին խաղը կսկսվի։ Երևի այն սովորական ա, բայց հետո կլինենք, անենք, էլի տեսնենք, հա կարող ենք հաղթել, մենք ահա որ բոտ ենք, պետք ա մենք ուժեղացնենք մեր ակաունտը, դառնա այն իմ ակաունտը 119, վերջը մոռանանք։ Հենց հիմա մենք արդեն մեր կազմն է ցույց տալիս և իմ մրցակիցի։ Սա սովորական է, ժողովուրդ ջան, գիտեն ուրիշներ, բայց չենք, եկեք սա երկրորդ կամերա դնեմ և սկսում ենք Ալմազյան։ Ալմատերն գնում առաջ և գոլ ենք խփում միանգամից, ոչ, փրկում է դարպասապը, ես ասի, և Մակալիստերն ա խլում, ևս մեկ հարված արդեն երկրորդ սեյվն է կատարում։ Ժողովուրդ ջան, ես ձեզանից շնորհակալություն եմ հայտնում, դուք ինձ շատ-շատ եք հավանում իմ վիդեոները, բայց լավ է, որ դարձանք 15 բաժանորդ գոլ, ախ, Հուլիան Ալվարեզը, 15 բաժանորդ դարձանք ու շատ իտումներ են լինում, երբ որ դուք նայում եք, այդ ժամանակ բաժանորդագրվեք իմ ալիքին, որ շուտ հասնենք 20 բաժանորդ։ Մեսի, Ալմադա, Մեսի և երրորդ սեյվ այսօր, 2-0 արդեն։ Գրասո, այս քանի օրը երևի էս վաղը Brawl Stars-ի վիդեո կամ, հա, վիդեո կանեմ Brawl Stars-ի, այս քանի օրը չեմ նկարել։ Վաղը ես կնկարեմ, բայց լավ փոխանցում եմ Խուլիան Ալվարես։ Չի հասնի գնդակին։ Ալվարես։ Եվ 3-0։ Սենց եկեք առաջ տենք էլի, ժողովուրդ ջան։ Էնցավ, եթե ճիշտ եմ, էնցավ Հերնանդես, Ալմադա, Ալմադան է շարժում և երրորդ սեյվը, թե չորրորդ։ Արդեն չորրորդ սեյվ կատարել է, բայց Արմատայի մոտ է և խաղից դուրս։ Ժողովուրդ ջան, հələ հեսա կնայեմ, բայց սապիս ինչ է, էն ինչ կադր էր։ Թողեք հələ էն կադրը տեսնանք, էլի, որ աֆսայդ լինի։ Ես չտեսա այդ կադրը, ժողովուրդ ջան, հələ կտեսնանք, կամ իսկական էր, կամ բագ էր եղել։ Ժողովուրդ ջան, պետք է շատ-շատ արագ գնանք օխ լիքը գոլեր խփել։ Այն կամ մեր ժամանակը ինչու է այսքան դանդաղ։ Ու Մեսին լավ փոխանցում է արմատային։ Կներեք, ուղղակի կներեք, որ այսպես եմ անում։ Ահա, Մակալիստեր, լավ պաս է տալի։ Աֆսայդ, եկեք տենենք։ Թազաբան ավելացե, չէ, նրան լավ է երևի, բագ երևի ժողովուրդ ջան, ասի մի հատ անեմ։ Ալվարես, այստեղից փորձեն գոլ խփել։ Ժողովուրդ ջան, համարյա են գոլ խփում։ Ժողովուրդ ջան, գոլ են խփում ենք, բայց գիտեք, այսօր աշխարհի խաղերը լինելու են, Վասպորտի ուղիղ եթեր 22:50։ Եվ Մեսին է հարվածում, արդեն 5 սեյվ կատարեց նա։ Նրանց դարպասապահ, ուրեմն լավ է խաղում։ Հարված և 6 սեյվ է կատարում, ժողովուրդ ջան, 6 սեյվ, չեն կարողանում գոլ խփել։ Վայ, պաս, ներողություն, փոխանցում չարեցի։ Այսպես է պետք է չանեն, ժողովուրդ ջան։ Տեսնենք, Էնցո Ֆերնանդեսը փոխանցում է Ալվարես։ Ժողովուրդ ջան, պետք է գնդակը դուրս չանենք, էլի։ 15 րոպե է մնացել, ժողովուրդ։ Այս խաղի ավարտին։ Էնցո Ֆերնանդես, Մակալիստեր, Ալվարես, Ալմադա։ Վախ, մի կներեք, մատս կպավ, Դեպայո, Դեպայոն անցնում է, հարված և 4-0, ուղիղ 85-րդ րոպեն, ժողովուրդ ջան։ Ուղիղ, հենա, նայեք։ Ալվարես շարժում է առաջ, Խուլիան Ալվարեզը, Ալվարես, Ալվարես և 5 րոպե ավելացրել մրցավարը, ուղղակի կներեք։ Ժողովուրդ ջան, ես իննադու չեմ անում։ Ուղղակի միամիտ եղա, բայց Դեպայոն է խլում արդեն, լավ փոխանցում է Խուլիան Ալվարես, Ալվարես, Ալվարես և չի ստացվում, ժողովուրդ ջան։ Այսօր այսքան էր մեր վիդեոն, կներեք, որ այսքան վատ, այսինքն կներեք, որ պահերը չօգտագործեցինք, բայց 4-0 հաղթեցինք, կարևորը։ Ցտեսություն, ժողովուրդ ջան։